Օրերը Սիրուշոն հայտնեց իր սոցցանց էջերում, որ եկել է ժամանակը, երբ նա պետք է մեկնի Հայաստանից, որպեսզի լույս աշխարհ բերի իր երրորդ երեխային։ Նա այս թեմայի առաջությամբ բավականին երկար գրառում էր կատարել, բայց չէր նշել մեկնելու հիմնական պատճառների մասին, սակայն ակնարկել էր, որ կան բժշկական նրբություններ։ Սիրուշոյին մոտ կանգնած աղբյուրներից newstime.am-ին հայտնել են, որ երկչու երեխային արտերկրում լույս աշխարհ բերելու փաստը կապված է բժշկական լուրջ հանգամանքներով։ Պարզվում է, Սիրուշոն դեռահաս տարիքում կոնքի բարդ վիրահատություն է տարել, ինչի ժամանակ տեղադրվել է իմպլանտ։ Բժշկական տեսանկյունից իմպլանտի առկայության պարագայում շատ ռիսկային է բնական ճանապարհով ծննդաբերությունը, բայց քանի որ երկչուին ցանկացել է ինչպես նախորդ երկու ծննդաբերության դեպքում, այնպես էլ այժմ բնական ճանապարհով ծննդաբերել, ուստի դա հնարավոր է միայն արտերկրում բժիշկների խիստ հսկողության ներքո։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։